Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Նիկոլ Փաշինյանը այսօր ասել է, որ պատմական Հայաստանը տանում է դեպի փակուղի, պատմական Հայաստանը պետք է երազանքը կարելի ասել մոռանալ եւ համակերպել իրական Հայաստանի հետ, իսկ իրական Հայաստանը առանց Արցախի է, թիրախավորված են Տավուշի գյուղերը, խնդրահարույց է նաեւ խնդրահարույց են դարձրել Սյունիքի վիճակը, ունենք քաղբանտարկյալներ, այս իրական Հայաստանը ում Հայաստանն է։ Երեխի ջան, նախ երբ որ լսում եմ Նիկոլ Փաշինյանին, իմ մոտ Նիկոլ Փաշինյանի հարցը չի առաջանում, որովհետև Նիկոլ Փաշինյանի հետ ամեն ինչ պարզ է։ Իմ մոտ հարցը առաջանում Իլհամ Ալիևին։ Օրինակ Իլհամ Ալիևը Ջեյնհուն Բայրամովին, Զաքիր Հասանովին, ի՞նչ է պահում։ Ի՞նչ աշխատավարձ տալի։ Բուլբուլօղլիի Մոսկվա, այդ սա գործը Նիկոլ Փաշինյանն անում է։ Այդ Ալիևը այդքան ավել փող ունի, խոսքի Բայրամովի գործը նա Փաշինյանն անում, Հասանովի գործը նա Փաշինյանն անում, Բուլբուլօղլիի գործը նա Փաշինյանն անում։ Այդ մարդը Ադրբեջանի դեսպանի գործառույթ է ստացնել եւ ինչ եկել է իշխանության, մանավանդ 21 թվականից հետո դրած ապացույցում է, որ Հայաստան պետք չլինի, որ ադրբեջացիք ինչ արել են, ճիշտ են արել այս 30 տարի, մենք ինչ արել ենք, սխալ ենք արել։ Թե չէ Նիկոլ Փաշայի հետ ամեն ինչ պարզ է, կրկնում եմ։ Այդ Բայրամովին ու Հասանովին թող գործից անի, Նիկոլ Փաշինյանն ավելի էժանով, ավելի նորմալ է ցախ Ադրբեջանի գործառույթները կատարում է։ Իսկ ինչ վերաբերում է մեր թեմաներին, պատմական Հայաստան, իրական Հայաստան, Նիկոլ Փաշինյանը հայոց պատմության մեջ վերջին 30 տարվա մեջ միակ գործիչն է, որ իրական Հայաստանը սարքում է պատմական Հայաստան։ Նիկոլ իր ասելը քիչ ա, Հիտլերն ասում է ես քրիստոնյա եմ, իր ասելը ինչի՞ սա պետք ասելը, կարևորը ասելը չէ, կարևորը ով արդյունքն ա։ Նիկոլ Փաշինյանին իր դեմն եմ ասել հոկտեմբերի 19-ին, 20 թվականին ասել եմ, մենք ես թողել ենք երկու հայկական պետություն 42,000 քառակուսի կիլոմետրով, կտեսենք դու ինչ ես թողելու։ Նիկոլ Փաշինյանը որ գնում էր ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ։ Այդ պատմական Հայաստանը մեր ասում թե իրական Հայաստանում։ Ինչի մասին է խոսքը։ Նիկոլ Փաշինյանի նպատակը մեկն է՝ մեր զրկի, մեր պատմական հիմքերից, մեր պորտալարից, մեր հիշողությունից ու սարքի անհիշողության, անարժեք, անասուն զանգված։ Դրա հակազդեցությունը ինչպեսին պետք է։ Այս ավարտեմ, հակազդեցությունը շատ է պարզ, ինչի՞ չլինում, որովհետև չի լինում։ Որտեւ դեռ այդքան ռեսուրս չկա, դեռ այդքան ուժ չկա։ Հիմա ամեն անգամ որ դնեք ասեք ինչի՞ չլինում, բախի չլինում, բավա մեղավորը դրանից Նիկոլը չի գնալու։ Ես կոչ եմ անում եւ լրատվամիջոցներին, եւ քաղաքական ուժերին, ազգային պետական, եւ գործիչներին կենտրոնանալ սրան հերաշնելու գործում, ոչ թե մեկը մյուսին մեղավորելու։ Եթե մեղավոր եք ման գալի, սկսեք ես ամեն ինչի մեղավորը ես եմ։ Մեղավոր մի փնտեք, ասեն շարմասնամն է մեղավորը, բայց համախմբեք սրա ռադարը։ Որովհետև եթե սա մնաց, ինքը ադրբեջանական նարատիվներ ա տալի։ Ասում ես հայոց պատմության, ունակ ես մեկ-մեկ զարմանում եմ, հոկտեմբերի 27-ը ավելի մեծ հարված հայոց պետականության, թե Նիկոլ Փաշինյանը այսօրվա ելույթը։ Եթե հոկտեմբերի 27-ը հայոց պետականության լիդերների ֆիզիկական գնդակահարումներ, Նիկոլ Փաշինյանի այսօրվա պարլամենտի ելույթը հայոց պետականության բովանդակային գաղափարական գնդակահարումն է, բովանդակային։ Ասում եմ, դուրս բան իրավունք դա չի նշանակում, որ պետք է անկախանենք։ Այդ գլխի ձյուն գա, բայց որի դուրս բան իրավունքը չի նշանակում, որ պետք է անկախանենք։ Բայց ինչի՞ 45 թվականին, երբ որ ՄԱԿ-ը առաջացել 56 երկիր էր, հիմա 191 երկիր։ 96 թվականի պայմանագիրն էր մեջ վերում, պարոն Շարմազանով, ասում է իշխանությունը ձեզ այն ժամանակ չի ասել։ Ուրեմն լսի, այս հավատքանը, ուրեմն լսի, գլուխը պատով ա տալի նման բանասուղը։ Եթե Արցախն Ադրբեջանն էր, ինքը իր աշխատուհին ուղարկել էր ադրբեջանական բանակ ծառայելու, հա, եթե Շուշին ադրբեջանական էր, ինքը Շուշիում էր պարում, բանում Ադրբեջանում էր պարում, Բարաստանտ էր Ալիևի խեր գնացել խալխի հողում, հա, ԼՂՀ-ն պետք է ունենա լսի, մի վարկյան, ես տգիտության հետ մեծ ցանկության դեպքում էլ չեմ կարա մրցեմ, որտեղ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները տգիտության գագաթնակետն են,
Բաց պարզ բան ասեմ, էլի, փորձեմ առողջ մտածող մարդկանց համար ասեմ. Նիկոլ Փաշյանի հիմարություններին շատ հստակ արձագանքել է 21 թվականի հունվարի 13-ին համանախագահ եկել Ռուսաստանի համանախագահ Պապովը, որը բառացի ասել է, որ Նիկոլ Փաշյանը ստում է, որ ըստ իրեն հասած ժառանգության բանակցային Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է ունենար իկորոշման իրավունքի իրացում պարտադիր կատարում, պարտադիր։ Բավոր Ադրբեջանի կազմում էր 96 թվականին Արցախը։ Ալիևը խիչ էր համաձայնվում Կազանյան փաստաթղթին, Մադրիդյան փաստաթղթին, պաթոգարվեկալներ էլի, ասիք Ալիևը սպասում էր 96-ից հետո, հլը որդին չէ, հայլ Ալիևը, Սաղ Ալիևի Գերդաստանը սպասում էր, Նիկոլը մեծանա, ֆրաշպահի, վարչապետ դառնա, Նորյանից գա Ղարաբաղը վեկալ է։ Լավ էս զառանցակին վերջ պետք է լինի, դուք էլ գալիս եք լուրջ դեմքով դրանից հարցեր եք տալիս։ Քիչ է մնում ասեմ Պորնիկուս, օրինակ հայ ժողովուրդ, ոնց որ մեկը գա տուն, ընտանիքի հետը գա, երեխեքին ասի, երեխաներ, այ որ մամա Պորնիկություն չի արել, դա շատ վատ է, այ որ տղաճան դու գողություն չես արել, դա շատ վատ է, ախպեր ջան, մեզ այդ մարդը բառացիացնա, որ 30 տարի, որ Արցախը հայկական ա եղել, որ Ղարաբաղյան շարժում ա եղել, որ մենք պայքարել ենք, դա սուտ ա, իսկ դա պատահական չի, սրանք եկել են իշխանության առաջորդներից ասել են հանուն ոչնչի զոհեր, հիմա երաբլոր ուզում են առոչի ցարքեն, արատը մեր լեռը չի, ճիշտ ա, պատերազմի առաջին օրեն կանգնեց ասեց, ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու, հիմա դուք եկել եք ինձ, ասում եք, որ Նիկոլ Փաշյանը սենց ասեց, Նիկոլ Փաշյանը նենց ասեց, Նիկոլ Փաշյանը կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունում միաժամանակորեն կատարում է 3 հոգու գործառույթ, Ջեհուն Բայրամովի, Զաքիր Հասանովի, մեկ էլ Բյուրբուլ օղլի։ Պարոն Սարմազանով, իմ հարցը Փաշինյանին չի վերաբերում, բայց այսօրվա բուն դատական նիստից ինչ ակնկալիքներ ունեք, որքանով դատավոր անկաշկանդ կարող է։ Մենք եկել ենք աջակցելու մեր ընկերոջը, Հայաստանի Հանրապետության դասական թիվ 1 քաղբանտակյալ Արմեն Աշոտյանին, մենք Արմենի հետ ենք, մենք բոլորս Արմեն Աշոտյան ենք, Արմեն Աշոտյանի գործում ոչ մի իրավական նշույլ չկա, ոտից գլուխ քաղաքական հետապնդում է, և հույսը ոնց որ վերջինն ա մեռնում, մենք Արմենի կողքն ենք, սա մեր պայքարն ա, և որևէ մեկը չպտի հուսահատվի, ստեղ են ամբողջ մեր թիմը ստեղ, որպեսի աջակցի մեր ընկերոջը անկախության մարտիկի, ազգային ազատագրական պայքարի մարտիկին, Արցախյան ինքնորոշման իրավունքի մարտիկին ու ջատագովին Արմեն Աշոտյանին, ազատություն Արմեն Աշոտյանին։ Աշոտյան! Աշոտյան!